հա, բարոն դեսպան։ Ստեղ էլ աջակցի։ Ստեղ նստի։ Թե այնտեղ մարդ կա, չէ, նստի։ Ուրեմն սկսում ենք մեր կոնֆերանսը։ Այս կոնֆերանսը կազմակերպել է գլոբալիզացիա և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնը, ու մեզ աջակցել է հանրային դիվանագիտության բաժինը ՆԱՏՕ-ի։ Ես շնորհակալ եմ դեսպին Աֆենտուլիին, այդ բաժնի ղեկավարներից մեկը, որը հավատաց մեզ, հասկացավ, որ դա շատ կարևոր միջոցառում է Հայաստանի համար։ Դուք գիտեք, ՆԱՏՕ-ում կա այս բաժին, հանրային դիվանագիտության բաժին, սովորաբար և ժողովրդավարական երկրներում, և ժողովրդավարական կառույցներում այս ձևի ինստիտուտներ կան, որոնք ապահովում են համագործակցությունը հասարակության հետ և անդամ երկրների, ՆԱՏՕ-ի անդամ երկրների իրենց հասարակության հետ և գործընկեր պետությունների, Հայաստանը գործընկեր պետություն է ՆԱՏՕ-ի հետ, նույնը մենք ակտիվ աշխատում ենք Եվրամիության հետ, ես հատուկ դա ընդգծում եմ, քանի որ վերջի ժամանակներս շատ եմ լսում, ոնց Եվրամիության հետ պետք է աշխատենք, այդպես տպավորություն է, որ Հայաստանում հայտնվեցին մեծ թվով մարդիկ, ովքեր պատմությունը չեն հիշում, 30 տարի է, որ մեզ այդ համագործակցում է Եվրամիությունը, 30 տարի է, որ մեզ այդ համագործակցում է ՆԱՏՕ-ն, աջակցությունը, որ այնտեղից մենք ստանում ենք, մեծ է, ոչ միայն ֆինանսական, նաև տեխնիկական, նաև փորձագիտական, ու մենք նախաձեռնել ենք այս միջոցառումը, քանի որ կարևոր է, որ մեր հասարակությունը ունենա ինֆորմացիա բոլոր առաջատար կառույցների մասին աշխարհի, այդ էլ կառույցը, որի հետ մենք համագործակցում ենք, դուք գիտեք, ՆԱՏՕ-ի շրջանակներում խաղաղապահներ մենք ունենք եւ այլ, հիմա չեմ կրկնի, քանի որ ստեղ եղած մարդիկ բավական գրագետ են, այդ իմաստով լավ ինֆորմացիա ունեն, ով են մեր զեկուցողները, երկու դեսպան, բարեկամ երկրների դեսպան, Չեխիայի Հանրապետությունը և Լեհաստանի Հանրապետությունը բարեկամ ժողովուրդներ են և պետություններ են մեզ համար, դա ապացուցվեց մեր համագործակցությամբ այս երկրների հետ 30 տարվա, ուրեմն պարոն Բեդրիխ Կապեցկին, Չեխիայի դեսպանն է Հայաստանում, ու մենք խնդրեցինք, որ ինքը ելույթով հանդես գա ՆԱՏՕ-ի ծրագրերի հետ կապված, ՆԱՏՕ-ի գագաթաժողովում ընդունված, վերջի գագաթաժողովում ընդունված որոշումների հետ կապված, դուք գիտեք Չեխիան կոնտակտային երկիր է Հայաստանի համար, մինչև այդ Մեծ Բրիտանիան էր կոնտակտային երկիրը, մինչև այդ Գերմանիա էր, հիշում եք մի ժամանակ Հունաստանն էր, հիմա Չեխիան է, դա շատ լավ է, երբ որ պետություն ակտիվ աշխատում է, զարգանում է ու հենց այս ձևի պետություն, կոնտակտային պետություն է ՆԱՏՕ-ի համագործակցության համար Հայաստանի, մյուս դեսպանը դա Պավել Չեպլակն է, Լեհաստանի դեսպանն է, մեր բարեկամ նաև ժողովրդի դեսպանն է, պարոն Չեպլակից մենք խնդրեցինք, որ ինքը Լեհաստանի կոնտեքստով պատմի մեզ Լեհաստանի աշխատանքը ՆԱՏՕ-ի
անդամակցությունից հետո Լեհաստանի տեսակետները, քանի որ հետագարկիր է պետություն, որը ՆԱՏՕ-ի անդամ է, ոնց է այդ process-ները տեսնում։ Ես ասացի Չեխիայի դեսպանը պարոն Կոպեցկին կխոսա ընդհանուր ՆԱՏՕ-ի այդ զարգացումների մասին, ոնց է արձագանքում ՆԱՏՕ-ն նոր մարտահրավերներին, քանի որ Չեխիան հենց կոնտակտային պետությունն է։ Ես հատուկ միջև գալը ստեղ մտա ՆԱՏՕ-ի անդամ պետությունների մասին թիվը ճշտելու, քանի որ արագ է զարգանում, ես հա մտածում եմ 29 թե 30, ու քանի որ ես զբաղվում եմ ՆԱՏՕ-ով, պետք է ասեմ, որ նույնիսկ ես ուզում եի ճշտել, քանի որ ՆԱՏՕ-ն իրոք զարգանում է, իրոք եւ ուժեղանում է եւ զարգանում է, հիմա ՆԱՏՕ-ում 30 երկրներ են, վերջինը անդամակցեց Հյուսիսային Մակեդոնիան, հիշում եք, անընդհատ ասում էին չեն թողնա Հունաստանը, դա դասական օրինակ է, ոնց ՆԱՏՕ-ի եւ Եվրոմիության շրջանակներում վեճերը լուծվում են։ Ի վերջո գտան ելք, Հունաստանը համաձայնվեց ու բացեց դռները։ Դա դասական օրինակ է։ Օրինակ կան տեղեր, որտեղ այլ ձևով են լուծում։ Ասենք զորք են մտցնում, գլխիդ ռումբեր են գցում։ Տարբեր, ու դու պետք է ինտերես, որն է լավը։ Որն է լավը։ Եթե դու ընտրության հնարավորություն ունես, դա շատ օգտակար է ցանկացած հասարակության համար։ Ու այս սեմինարը ունի նաև շատ կարևոր ֆունկցիա ավելի ինֆորմացիա տալ մեր հասարակությանը, քանի որ ամեն օր ես զարթնում եմ, նոր բաներ իմանում եմ, նույնիսկ զարմանում եմ, էլի, որ ես համարում եմ, որ գիտելիքներ ունեմ, բայց զարթում ես, քեզ ասում են, ես ինչանը էս անում, հետո պարզվում է, ես ինչանը էս չէ արե, ու դա կոչվում է ինֆորմացիոն պատերազմ։ Ուրեմն շատ կարևոր է, որ մեր հասարակությունը ուղղակիորեն իմանա ՆԱՏՕ-ի մասին, ՆԱՏՕ պետությունների դեսպաններից։ Այլ ոչ թե, ասենք, 3-րդ, 4-րդ, 15-րդ աղբյուրներից։ Նու դու գիտեք, լայնամասշտաբ ինֆորմացիոն պատերազմ է գնում, ամեն օր ես զարթնում եմ, նոր բաներ իմանում եմ, հիմա չեն ուզում ձեզ վախացնել, այսօր զարթնեցի, իմացա, որ էլի մի գյուղ տարան հայ ժողովրդից։ Հետո այդ գյուղ ես անձամբ զանգեցի, մարդիկ ասացին, մենք նորմալ ապրում ենք, գոնե մեր մասին դեր բան չկա։ Միտքս ինչու՞մ է։ Դες մենք բարդ աշխարհում ենք ապրում, որտեղ որ ինֆորմացիոն պատերազմը նաև այդ թվում ապա տեղեկատվությունը շատ ուժեղ է։ Զարթնում ես ու պարզվում է, որ այ այս Եվրոմիությունը չի աջակցում մեզ։ Նու ես չգիտեմ, եթե 2.5 միլիարդը դա հասկացաք ինչ թիվ ասեցի։ 2.5 ոչ թե միլիոն, միլիարդը դա թիվ չի, դա աջակցություն չի, ես չգիտեմ, էլի։ Բայց այո, զարթնեցի, դա 3-4 էր, ասեցին դե ամոթ է, էլի, հարուստ երկրներ, բարեկամ երկրներ քիչ են աջակցում Հայաստանին։ Կարող եմ նույնիսկ ասել, որ աղբյուրից։ Այն օրը նայեցի, դա մոտավորապես ընտրարշավի ժամանակ էր։ Մի երիտասարդ աղջիկ մեկնաբանում էր ԵԱՀԿ-ի գործող այսօրվա նախագահ պետության Շվեդիայի արտգործնախարարի փաստաթուղթը։ Հայտարարությունը շատ լուրջ է, ու այդ աղջիկը մեկնաբանում էր փաստաթուղթը, կարդում էր տեքստը, ու հետո մեկնաբանում էր։ Ուղիղ հակառակներ ամեն ինչ ասում։ Հիմա որն է նպատակը, ինձ հետաքրքիր չի։ Իմ նպատակը նա է, որ մենք ստանանք օբյեկտիվ ինֆորմացիա առաջի ձեռքերից։ Այ էսա առաջի եւ ու պարզ է, որ ՆԱՏՕ-ի կարևոր ֆունկցիան հենց նա է, որ ՆԱՏՕ-ն հենվում է արժեքային համակարգի վրա։ Դա շատ կարևոր է, որ վաղը, ասենք, չասեն էլի, Ժորժան, այսօր մենք մեր շահերը ձեր շահերից չեն համընկնում, չնեղանաք, էլի։ ՆԱՏՕ-ում դա բացառվում է։ Եվրոմիությունում դա բացառվում է։ Կարող են տարաձայնություններ լինեն, նյուանսներ լինեն պարտներ երկրների հետ, բայց բացառվում է, որ քեզ ինչ-որ բային ասեն բայ-բայ, ստեսություն, այ հիմա չեն համընկնում։ Դա է պատճառը, որ ես համարում եմ, որ այս ձևի կառույցների հետ մենք ակտիվ պետք է աշխատենք, գործընկերական հարաբերություններ պետք է լինեն,
Հիմա մեր դեսպաններին ես ուզում եմ ասել, ովքեր են ստեղ դուք տեսնում եք շատ ու շատ երիտասարդներ, նաև ռեգիոններից Հայաստանի, Վանաձորից, Արմավիրից, Երևանից, ու առաջի հերթին մենք հենց երիտասարդ սերնդի համար նախատեսել ենք այս միջոցառումը, բայց քանի որ հետաքրքրություն առաջացրեց այդ միջոցառումը, նաև հայտնի մեր փորձագետները ստեղ մեզ հետ են, ու մենք պարզա համաձայնվեցինք, որ իրանք գան ուրախությամբ, քանի որ այդ մարդիկ, այդ պրոֆեսիոնալ գրագետ մարդիկ են, նաև դա հնարավորություն կտա մեր դեսպաններին, մեր փորձարու փորձագետներից նային լսել եւ հարցերը եւ առանձին հարցերի հետ կապված հարցադրումները։ Շնորհակալություն ուզում հայտնել ի սկզբանե Խաչատուր Ադոմյանին, որը մեզ հիմա աջակցում է, թարգմանում է, դուք գիտեք ինքը լավագույն թարգմանիչներից մեկն է Հայաստանում, մեկ կառավարությունը խլում է իրան, տանում է միջոցառումների, մենք մնում ենք շատ դժգոհ, քանի որ ինքը շատ բարձր մակարդակի թարգմանիչ է, շնորհակալություն, որ Խաչատուրը մեզ հետ մշտական աշխատում է, դա մեծ պատիվ է մեզ համար, ու շնորհակալություն մեր տեխնիկական անձնակազմի, այնտեղ եւ Գեորգին, եւ Արմենը, իրանք միշտ շատ լավ աշխատում են, իրան թիմով միշտ ապահովում են այդ տեխնիկական սպասարկումը կոնֆերանսի։ Սկսում ենք առաջի ելույթից Չեխիայի Հանրապետության դեսպան Բեդրիխ Կոպեցկին, խնդրում եմ, պարոն դեսպան։ Mr. Grigans, thank you very much for this invitation. I am really very grateful for this invitation because, as you mentioned, we are for this and next year at the Contact NATO Embassy, which means especially so-called public diplomacy. And it's really very important to have correct information about the structure of NATO, of the task, the aim, because there are many, so to say, there's this new term, fake news. There are many lies about NATO, and we should really face them. This is one of the challenges. But therefore, I am really very grateful. And I think I should inform about this reflection process of NATO because it's a reflection and adaptation on new challenges and threats. In fact, this adaptation should be basis for the next strategy concept of NATO. It should be adopted on the summit 2022. So it's, in fact, it's adaptation on the very substantially changed environment. And in fact, we should see or remember that we are deeply convinced that North Atlantic Alliance was the most successful security organization protecting peace, security, and democratic values, rule of law. That means human rights and fundamental freedoms. And in adaptation on the very changed environment, what it means? It means that we see growing geopolitical rivalry, ignoring international law, and growing of authoritarian regimes that endanger our security, our values, and democratic way of life. In fact, the main ambition of the NATO 2030 is to strengthen the political dimension of NATO, both in relation to the non-member states via coordinated policy, and also, so to say, emancipation of alliance as organization on the international fora,
and strengthening political consultation and coordination within the framework of the alliance itself. And the really basic part of the prepared adaptation is strengthening of deterrence and defense. Our really substantial, perhaps the most substantial interest is to avoid open military conflict. And therefore, Alliance must have credible deterrence force. We are, of course, not happy that Russia understands NATO as the main enemy. Russia is aggressive vis-à-vis alliance, vis-à-vis states, member states of alliance. And we are, of course, not happy that Russia supports non-democratic forces. And because of growing importance of non-military and hybrid threats, in fact, this is one of the really main aims of NATO 2030 is growing resilience. Growing resilience, and what it means resilience on the new threats. We have new threats: terrorism, cybersecurity. Cybersecurity is extremely important in many dimensions, because, of course, we use new technologies, and they can be attacked, and you never know. It's very difficult to establish from what actor the attacks came. Therefore, resilience means also more security, for example, in the health questions. The pandemic COVID-19 really was, so to say, wake-up call that we are too much dependent on People's Republic of China. And when I speak about People's Republic of China, of course, People's Republic of China and Indo-Pacific area is not within the framework of Atlantic area, North Atlantic area, but because of global Chinese ambitions, Alliance is convinced that we must be very careful about the Chinese ambitions, because, in fact, to some extent, even more, and especially more effectively than Russia, they attacked international law, the system of international law, and therefore we should be more active and to have more consultation and be prepared on this really very substantial challenge. To be frank, I think that Chinese economy is much more effective than Russian economy. In this sense, is of course China more dangerous challenge, so to say. So, but on the other side, this concept NATO 2030 means that we should see cooperation with the like-minded countries and like-minded organizations. Of course, on the first place, it's the European Union. We have very close relations. We have very close, so to say, understanding of challenges and threats. We have very close understanding what does it mean, democracy, human rights, fundamental freedoms. And therefore, we think that we should cooperate more effectively, more closely. Next close partners are like-minded in, when I can say, in Indo-Pacific region: Australia, New Zealand,
Korea, Japan. So to say, in this case, we should cooperate more, perhaps more effectively. And when we speak about new challenges, really, we should also be concentrated on these emerging and disruptive technologies. Inclusive artificial intelligence, there are threats, there are really, and challenges, they are really concerning all states, and not only states, civil actors, companies, non-governmental organizations. Therefore, we'll see this problem of resilience not only on the state level. Resilience, and when I speak about health, it's clear it should be resilience on the level of companies, on the level of hospitals when you see it. So, and of course, NGOs, it could be also attacked. And as you see, the non-democratic actors with big pleasure, so to say, attack NGO which are protecting and defending democratic values. This is, and to be frank, one thing about Russia, you know, we have so to say dual track, so we should secure our defense against aggressive actions of Russia. On the other side, we seek cooperation and trust in the spheres where it is possible, when we can find common interest. For example, I am sure it should be ecology, for example. Of course, not only. Disarmament. As you know, the negotiation between US and Russia should begin. So we try to be constructive, but we should receive constructive answer. What up to now was not the case. So to finish, I think this new concept was absolutely necessary because of the change environment, global change environment, and it is not only because of challenges from, so to say, state actors, as Russia and China. We have many threats from non-state actors. So these emerging and disruptive technologies, and of course, not to forget about terrorism. The threat of terrorism is present, and independently of the success we had, for example, in Iraq, to defend from the so-called Islamic States, the terrorism is here, is present, and is very active. And this is, so to say, I think it's our common threat. And to finish, of course, we as organization, we are interested in the cooperation NATO-Armenia. But to be, I think that Armenia should think in what fields they are prepared to cooperate with us. This is really, it should be to some extent the initiative of Armenian side. Thank you very much. Շնորհակալություն, պարոն դեսպան, շատ հետաքրքիր պրեզենտացիայի համար։ Մեր օրակարգով շարժվենք, հիմա կարող ենք տալ հարցեր պարոն դեսպանին, պարոն Կոպեցկուն, համոզված եմ, որ հարցեր ունեք, խնդրեմ, ու խնդրում եմ ներկայանալ, ասենք անուն, ազգանուն, ասեք, խնդրեմ, ստեղից սկսենք։ Սիվիկեի եմ լրատվական Նարա Մարտիրոսյան լրագրող։ Դուք նշեցիք, որ ՆԱՏՕ-ն շահագրգռված է համագործակցել Հայաստանի հետ եւ Հայաստանը պետք է մտածի, թե որ ոլորտներում համագործակցի։ Կնշեք այն առաջնային ոլորտները,
որոնցում գրգռված է համագործակցելու։ As I mentioned, it's as far as concrete cooperation with Armenia is concerned, we think that it should be initiative for Armenia side in what fields. Armenia is prepared and ready to cooperate with NATO. We know that Armenia is, so to say, has a complicated geopolitical situation. But I am sure that similar as the European Union, should prepare to support the democratic reforms in Armenia, without any doubt. And of course, as I mentioned at the beginning of my little speech, this task is to inform Armenian society about the reality of alliance. And of course, as I know, Armenia takes part in some missions of NATO. What is really very positively taken from the part of NATO and NATO member states. And perhaps if it could be possible to take part in the modernization of your armed forces, especially in the direction of democratic control of armed forces, I am sure we are prepared. Շնորհակալություն պարոն դեսպան, միջև խոսքը տալ մյուս հարց տվողին, ես ուզում եմ ասել, որ այսօր լուսաբանում են Սիվիկամը, շնորհակալություն եւ մեդիա կենտրոնը, ես շնորհակալ եմ, որ լուսաբանում ենք, մենք ձեզ հարգում հավատում ենք, դրա համար հենց ձեզ հրավիրեցինք լուսաբանել։ Ես մի բան ուզում եմ ասել, որ իրոք մեր փորձը որպես հասարակական կազմակերպություն, որպես վերլուծական կենտրոնի, որը հաճախ անում է միջոցառումներ Եվրոմիության հետ, ՆԱՏՕ-ի հետ, ուղղակիորեն Բրյուսելի գրասենյակների հետ, ոչ միայն միջնորդավորված դեսպանների հետ, դեսպանությունների հետ, փորձը ցույց է տվել, որ միշտ իրանք մեր առաջարկներից սպասում են։ Դες կոպիտ ասած, այդ համակարգերը չեն ասում, այ դու հիմա դելիմիտացիա պետք է անես, վաղը պետք է այս գյուղը հանձնես, կամ ինչ-որ բան։ Իրանք ասում են, ինչ եք դուք ուզում։ Մենք պատրաստ ենք, եթե դա մեր մանդատի մեջ մտնում է, մենք պատրաստ ենք համագործակցել։ Դա մեծ առավելություն է փոքր երկրների համար, եւ որ քո վզին ոչ մի բան չեն պատատում։ Ուստեղ ես շնորհակալ եմ այդ փայլուն պատասխանի համար մեր դեսպանի, որ բաց են, տեսեք, դեսպանը չկարողացավ ասել ինչ է ՆԱՏՕ-ն ուզում Հայաստանից։ Առաջերտին Հայաստանը պետք է առաջարկի, այո, պարտներ երկիր ենք, բայց մենք պետք է նայենք, օրինակ հասարակ բան, երեք դուք գիտեք ֆակտոր ամոն մենք 3 ներկայացիչ հասարակության, կառավարության եւ պարլամենտի ներկայացուցի հետ ֆակտոր ամոն կարող ենք նայել։ Ունեցանք քննարկում։ Այ Եվրոմիությունը մեզ տվեց 2.6 միլիարդ։ Ինչ պետք է անենք այդ փողի հետ։ Ու շատ հետաքրքիր է, то есть Եվրոմիությունը ոչ թե եկավ ասեց մենք ձեզ աջակցում ենք, այսեր ծրագրերը պետք է անենք։ Ոչ, իրանք մեր կառավարության հետ քննարկեցին, այդ գլխավոր նախապատվությունները իմացան, պատրաստեցին փաթեթ ու ասում են մենք պատրաստ ենք ֆինանսավորել։ Բայց այն նյուանսները դա էլ իրանք ասում են դուք պետք է ասեք։ Դա շատ կարևոր է, որ քեզ չեն պարտադրում, ու դա է պատճառը, որ այս կազմակերպությունները ներգրավվեցին իրենց շարքերը ՆԱՏՕ-ն 30 երկիր, Եվրոմիությունը 27 երկիր, պարզ է, չէ, եթե քեզ ոչ մի բան չեն փաթաթում քո վզին, այո, կան սկզբունքներ ժողովրդավարության հետ կապված բան, գիտեք, անդամակցելու,
բայց չեն փաթաթվում քո վզին, դու ինչ պետք է այսօր անես վաղը, դա շատ կարևոր հնարավորություն է մեր երկրների համար։ Ստեղ շատ կարևոր է ու իրոք պարոն դեսպան դուք ճիշտ եք, ես համարում եմ այն փորձը հապաղ ուժերի, որը մենք ստացանք Աֆղանիստանում եւ Կոսովոյում շատ կարևոր է Հայաստանի համար, որ մենք ունենանք ստորաբաժանումներ, որոնք միջազգային մակարդակի փորձ են ստանում հապաղ տեսանկյունից, հումանիտար հարցեր լուծելուց, այդ դու գիտեք, այդ հենց ՆԱՏՕ-ի ջանքերով է։ Մյուս հարցը խնդրեմ։ Շնորհակալություն։ Ես Արտաշեսն եմ Խալացյան, Սահմանադրական իրավունքի և միջազգային իրավունքի մասնագետ, միջազգային և անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ եմ։ Շնորհակալություն շատ ինֆորմատիվ և անկեղծ ելույթի համար։ Մի քանի հարց առաջացավ ձեր ելույթի համատեքստում։ Առաջինը, ինչպիսի ազդակներ եք դուք տեսնում 2018 թվականի Թավշյա հեղափոխության արդյունքում իշխանության եկած քաղաքական թիմի կողմից, ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունների խորացման կամ նոր ձևաչափերի որոնման առումով, այսինքն ինչպես եք դուք գնահատում կառավարության քայլերը ՆԱՏՕ-ի հետ հարաբերություններում։ Երկրորդը, հաշվի առնելով աշխարհաքաղաքական լուրջ փոփոխությունները, որ հատկապես մեր տարածաշրջանում տեղի են ունենում, արդյոք ՆԱՏՕ-ի օրակարգում կա կամ հնարավոր է լինի որոշակի նոր ձևաչափերի ստեղծումը, որը թույլ կտա այն պետություններին, որոնք ինստիտուցիոնալ եւ այլ, օրինակ այլ միջազգային ռազմաքաղաքական կազմակերպությունների անդամության ուժով չեն կարող, այսպես ասած, լիիրավ հայտ ներկայացնել ՆԱՏՕ-ի անդամ դառնալու, բայց միաժամանակ խնդիր ունեն իրենց ուրեմն ռազմական քաղաքականությունը դիվերսիֆիկացնելու, որպեսզի կարողանան ՆԱՏՕ-ի հետ հարաբերությունները ուրեմն խորացնել։ Կան այդպիսի օրինակներ, չէ՞, օրինակ Իսրայելն է, Ավստրալիան է, non-NATO member ally ձևաչափի համատեքստում, օրինակ, ինչպիսին է ձեր դիրքորոշումը այս հարցում եւ նաև Թուրքիայի հետ կապված կուզենայի ձեր դիրքորոշումը իմանալ, այլ դուք ասեցիք, որ like-minded states են հիմնական ՆԱՏՕ-ի անդամ պետությունները, բայց մենք տեսնում ենք, որ Թուրքիան եւ դեմոկրատական համակարգի առումով եւ ուրեմն իր ընդհանրապես ՆԱՏՕ-ի անդամ պետությունների շահերը հարգելու առումով, օրինակ Ռուսաստանի հետ հարաբերությունների մասով բավականին շեղվում է ՆԱՏՕ-ի ընդհանուր տեսլականից։ Ինչպիսին է ձեր կարծիքը Թուրքիայի մասով։ So, first, perhaps I should mention of course, you know very well the situation now with the internal situation in your government, the situation in your Ministry of Foreign Affairs, so it's very difficult to now, we should wait with dialogue. But I can say that when I informed Ministry of Foreign Affairs about the fact that we take from the 1st of January the contact embassy of NATO here, the reaction of the Foreign Ministry to future cooperation was, in general, it was not concrete, but the reaction independently of Turkey was positive. And so I think to some extent here we should wait on the development of your internal situation. As far as the, so to say, I say in general, geopolitical situation in your region is concerned, as you know, we clear the European Union and the most countries of the European Union are NATO members. We clearly and strongly support the Minsk co-chairs in their efforts to find, so to say, durable solution. We all know that it's not easy, and nobody could expect that it could be a short, not complicated process.
But, you know, we, in fact, all the NATO countries, I don't know about Turkey, of course, that we all support clearly Minsk co-chairs group. And about Turkey, it's very complicated. You know that even Americans have some problems with Turkey policy. You mentioned correctly the problems with democracy and human rights in Turkey. But without any doubt, Turkey on the territory of the region, the white region, in fact, up to now, was for NATO very important, and is for NATO very important strategic partner. We try to influence the situation in the respect for human rights and democracy is better, but vis-à-vis Afghanistan, vis-à-vis the whole Arab region, Turkey is extremely important strategic partner. You should take it into account. Շնորհակալություն պարոն դեսպան, շատ անկեղծ պատասխանների համար, շատ կարևոր է, որ մեր հասարակությունը այդ ՆԱՏՕ-ի մոտեցումների մասին իմանա, շատ շնորհակալ եմ ձեզ եւ Մինսկի խմբից, որ դուք ասացիք, շատ կարևոր է, քանի որ մեր հասարակությունում հաճախ մոռանում են դրա մասին, որ հենց ՆԱՏՕ-ի առաջատար երկրները, լիդեր երկրները, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան համանախագահողն են ու ՆԱՏՕ-ն սատարում է այն մոտեցման, որ բանակցությունները պետք է վերսկսվեն ու միայն բանակցությունների միջոցով դու կարող ես կայուն։ Դա ընդհանուր գիծը, դա շատ կարևոր է մեզ համար իմանալ, հասկանալ, ես ձեզ շնորհակալ եմ, ու Թուրքիայի կոնտեքստով, պարզավոր ժողովրդավարության կոնտեքստը բոլորս հասկանում ենք ինչ է կատարվում այնտեղ, բայց հաճախ լինում է ավելի ճիշտ սպասել, կամաց ազդեցությունը ուժեղացնել, որ մի քիչ փոփոխություն լինի, այլ ոչ թե կտրել ու օտարացնել։ Հաճախ լինում է այն, որ այս ձևի հետևողական քաղաքականությունը ավելի զգուշավոր, հաճախ իր էֆեկտը տալիս է։ Հիմա խնդրեմ մյուս հարցը։ Շնորհակալություն Ռոբերտ Ղևոնդյան, ես քաղաքագետ եմ, ձեր ելույթի հետ կապված երկու հարց առաջացավ, որոնք առաջվում են մեր տարածաշրջանին։ Նախ եւ առաջ դուք խոսեցիք նոր մարտահրավերների մասին եւ այնպիսի մարտահրավերների մասին, որոնք ուղղակիորեն մեր տարածաշրջանին են վերաբերվում։ Այս համատեքստում կցանկանայի հարցնել ինչ իրավիճակում է, ինչպիսի զարգացումներ կան Վրաստանի կողմից ՆԱՏՕ-ին դիմումի հետ կապված, ռազմական օգնության հետ կապված, ինչը հենց նոր մարտահրավերներին պատասխանելու համար էր պատերազմից հետո, եւ երկրորդ հարցը դուք խոսեցիք ահաբեկչության դեմ համատեղ պայքարի արդյունավետության մասին եւ այստեղ էլ կցանկանայի դուք ասեիք որպես ՆԱՏՕ-ի անդամ երկրի դեսպան, արդյոք նախատեսվում են ինչ-որ ներքին մեխանիզմներ հետաքննելու ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի կողմից ահաբեկիչներ հավաքագրելու եւ Լեռնային Ղարաբաղում Հայաստանի դեմ օգտագործելու փաստերը։ Շնորհակալություն։ Very shortly about the last question, here I am not sure, but you could, because there are no 100% evidence of this, according to some sources, but as you know, many NATO member states clearly condemned this, so to say, foreign terrorist fighters taking part in the conflict. The second question, so you mean about the military cooperation, it was, yeah? About Georgia. Georgia. You see, Georgia, excuse me, I missed it here.
Georgia is, so to say, Georgia makes very serious efforts to become NATO member state. This process is very complicated because the geopolitical situation. But I think we together with Poland we support these efforts. On the other side, the actual situation, internal political situation in Georgia is also rather complicated vis-à-vis democracy, rule of law. So you see, this really, it's a difficult long-term process, but in general, I am sure we support the way of Georgia to NATO within the framework of the policy of open doors. But it's really absolutely necessary to fulfill all the conditions, and the situation is really not easy. Շնորհակալություն, պարոն դեսպան։ Ես Ռոբերտի հարցի ենթատեքստը ուզում եմ ձեզ ասել։ Ռոբերտի հարցի ենթատեքստը ձեզ ուզում եմ ասել։ Հայ ժողովուրդը ուզում է լինել հարևան ՆԱՏՕ-ի հետ Վրաստանի միջոցով։ Այդ շատ կարևոր թեմա է մեզ համար, քանի որ անվստահությունը Թուրքիայի նկատմամբ շատ բարձր է, էտել էս վերջի պատերազմից հետո, երբ որ Թուրքիան ուղղակիորեն ներգրավված էր, ու ես Ռոբերտի հարցը շատ լավ եմ հասկացել, որ իրոք եթե վաղը Վրաստանը դառնում է Պարզատ դուք ըմբռնեցիք, դա շնորհակալ եմ ձեր պատասխանների համար։ Հիմա մենք կանցնենք այդ դեպքում Լեհաստանի դեսպանի, մենք կունենանք հնարավորություն էլի հարցեր տալ, поэтому դրա պատճառով մենք անցնենք, բայց մինչև ես Լեհաստանի դեսպանին ձայնը տամ, պետք է ասեմ, որ ստեղ մենք հրապարակված նյութեր կանք, այդ մենք արել ենք վիզաների հեշտացման հարցում եւ ռեադմիսիայի հարցում, դուք գիտեք մենք կենտրոնը բաց հասարակության ինստիտուտի հետ կապված երկարատև աշխատանք է տանում, ստեղ է Դավիթ Համիրյանը, պետք է ասեմ, որ մենք շնորհակալ ենք ինչու, ու մեր հասարակությունը պետք է դա իմանա, որ բաց հասարակության ինստիտուտը Հայաստանում հայաննվեր աշխատանք է տանում, բացատրեմ ինչու մասին է խոսքը։ Պարզ է, որ մեզ ձեռնտու է, որ մեր մարդիկ, մեր քաղաքացիները ոչ թե ինչ-որ տեղ փախնեն, չգիտեմ ինքնությունը կորցնեն, այլ օրինական մտնեն Եվրոպա, պետք է հեշտացնել դա, որ մարդը մտնի Եվրոպա օրինական, վերադառնա, ոչ մի ինչ-որ խնդիրներ իր մոտը չառացան, որ ոչ լեգալ միգրացիան մենք չխրախոսենք ու Եվրոպայի հետ այդ աշխատանքը տանենք, ու ստեղ մեր մոնիտորինգն է, ոնց է գնում այդ աշխատանքները, ով չունի այդ հրապարակումները խնդրում ենք վերցրեք, դա շատ օգտակար է, վերջի համարը նվիրված է շատ կարևոր ռեադմիսիայի հարցին, Հայաստանը այդ ուղղությամբ աշխատում է, դուք գիտեք, բայց պարզ է մենք անընդհատ կառավարությանը բզում ենք, ճնշում ենք, որ ավելի ակտիվ աշխատեն, քանի որ մենք շանս ունենք ազատ վիզա ստանալու, ի վերջո, չեմ ասում, դա այսօրվա պերսպեկտիվա է, դուք գիտեք, կովիդը հետ գցեց մեզ բոլորիս, բայց այդ պերսպեկտիվա մենք ունենք, որ ինչու շատերը ասում են պարոն Գրգորյան, որ հեշտ դուրս գան, ոչ, որ դուրս գան ու անօրինական չհայտնվեն Եվրոպայում, չստիպված չլինեն անձնագիրը ճղել, դա ավտոմատ ինչ է նշանակում, ինքը իր ինքնությունը կորցնում է այդ մարդը, թաքցնում է, հակառակը, թող օրինական մտնի, վերադարձա, նորից մտնի, նորից վերադառնա, այդ մակարդակի պետք է հասնենք, ուստեղ, այո, Եվրոմիությունը մեզ այդ փայլուն աշխատում է, բայց պետք է արագացնենք այդ պրոցեսը, հիմա ես խոսքը ուզում եմ տալ մեր բարեկամ երկրի Լեհաստանի դեսպանին, պարոն Պավել Չեպլակին, խնդրեմ, պարոն դեսպան. Mr. Chairman, dear colleague from the Czech
Czech Embassy, ladies and gentlemen, first of all, I'm very sorry for my small delay on the beginning. So I would like to say a few words about the past and a few words about the current situation. For Poland, membership in NATO still is one of the high priority in Polish foreign policy. The NATO summit in Madrid in July 1997 made a historical decision to invite Czech Republic, Hungary and Poland to NATO. On March 12, 1999, Minister of Foreign Affairs of Poland, Professor Bronisław Geremek, presented its ratification instrument to Mrs. Albright, US Secretary of State. It happened in Missouri State because of the historic role of President Harry Truman for creating of NATO. Truman was before was a senator from Missouri. Coming to the present time, I would like to inform you about some elements of Polish security policy. Poland would like to currently join his membership in NATO and OSCE, also in the case of Armenia. Poland is currently in the process of reflection over priorities and agenda for upcoming chairmanship in OSCE for 2022. Poland facing, not only in the context of Armenia, many serious challenges to ensure peace and security in Europe. Regional and so-called protracted conflicts remain a primary source of risk and instability for an entire region. They prove that the state of our security depends on respect for the OSCE principles and commitments enlisted in the Helsinki Final Act of 1975 and the Paris Charter of 1990. The states affected by the conflicts cannot fully pursue their sovereign aspiration in economic, foreign policy and security terms. The conflicts are a heavy burden for economies and for the daily lives of the population, often becoming of a source of internal political turmoil. We will take over in the OSCE chairmanship with conviction that this organization still remains useful for a dialogue. It creates opportunities to raise concern and have the direct contact with partners, especially those differentially interpreting OSCE obligation. We particularly concerned that the value of NATO and OSCE role in preventing, managing and solving conflicts, as well as monitoring the situation, is still very important. We will initiate the support diplomatic efforts to advance the process of resolution of Russia-Ukraine conflict, which affects Ukraine's security, sovereignty and territorial integrity. Equally, we will spare no efforts to advance the process of the resolution of the conflict in Georgia and to bring the Transnistria settlement process closer to its resolution. Following the cessations of the last year hostilities in and around Nagorno-Karabakh, we will try to strengthen NATO and OSCE efforts aimed at establishing lasting peace and promoting prosperous development in the region. Going back to the pure NATO issues, Armenia contributes to NATO-led operation and cooperation with allies and other partner countries in many other areas. A key priority for NATO is to strengthen political dialogue and to provide focused advice and assistance in support of democratic, institutional and defense reforms efforts in Armenia.
NATO supports Armenia through the Trust Fund, which is the twin objective to support the demilitarization, dismantling and disposal of decommissioned military vehicles, as well as to provide mine risk education on explosive remnants of the war in Karabakh, First War. Armenia works with NATO Euro-Atlantic Disaster Response Coordination Center to improve its emergency preparedness and response capabilities to deal with disasters and asymmetric threats, to improve contingency planning and to contribute the international disaster relief operations. NATO and Armenia has also cooperated in the establishing of the Crisis Management National Center in Yerevan. Since 1993, Armenia has engaged with the NATO Science for Peace and Security program. Key areas for cooperation have included defense against chemical, biological, and radiological and nuclear agents, counter-terrorism, and advanced technology. Now a few words about the time with the COVID-19. Poland also provided bilateral assistance to Armenia for the amount of 100,006 zlotys worth in medical-grade masks, visors, and disinfected liquids. From the beginning, NATO has responded to the COVID-19 pandemic. We have flown medical personnel, transported medical supplies and equipment, helped build field hospitals, engaged our scientific community, created a stockpile of supplies, and established a trust fund. Our operation and missions have continued, and our ability to deter and defend remains intact. In June in June 2020, NATO defense ministries decided on a new operation plans to ensure that the alliance is ready to help allies and partners. This plan can be activated at many times during the crisis for future pandemics or other large-scale medical emergencies. NATO also established the Pandemic Response Trust Fund that maintains a stockpile of medical equipment and supplies to be able to provide immediate relief to the allies or partners in need. The Trust Fund is very active and is performing well. To conclude, I would like to quote some phrases from the communique from the last NATO summit. NATO partnership are and will continue to be essential to the way of NATO works. The success of NATO partnership is demonstrated by their strategic contribution to alliance and international security. We remain committed to the principles underpinning our relation with our partners and have taken steps to make our partnership more strategic, more coherent, and more effective. The alliance partner relationship are also based on reciprocity, mutual benefit, and mutual respect. We will strengthen political dialogue and practical cooperation with our partners. We are grateful to our partners for their significant contribution to NATO situation awareness, operation, missions, and activities, including Trust Fund projects. In line with our comprehensive approach action plan, we will continue to pursue coherence within NATO's own tool and strands of work concerned approach with partners
partner nation, and organizations such as UN, the EU, and the OSCE, as well as a further dialogue with non-governmental organizations. To conclude, European Union remains a unique and essential partner for NATO. The NATO-EU strategic partnership is essential for the security and prosperity of our nation and of the Euro-Atlantic area. So that's, from the perspective of Warsaw, the most important information which it's worth to present it in Armenia. Thank you very much for your attention. Շնորհակալություն, պարոն դեսպան, շատ հետաքրքիր ելույթի համար։ Նախ ուզում եմ ասել, որ երբ որ ես ողջունում էի Խաչատուր Ադումյանին, որ հայտնի մեր թարգմանիչին, պետք է ողջունել նաև Վագն Պետրոսյանին, ես հիմա իմացա, որ երկուսով են իրանք, մեր իրոք շատ հայտնի, շատ գրագետ թարգմանիչներ, շնորհակալություն, որ դուք մեզ հետ եք։ Ես ուզում եմ հատուկ ուշադրությունը դարձնել Լեհաստանի դեսպանի այն խոսքերին, երբ որ ինքը ասեցի ՀԱՀԿ-ի մասին, ոչ միայն Մինսկի խմբի կոնտեքստով։ Դժբախտաբար Հայաստանում դա բաց է թողնվում։ Օրինակ Հարավային Կովկասը ՀԱՀԿ-ի անվտանգային համակարգի մի մասն է։ Ու ասենք մեր տարածաշրջանում հայտնվեցին երկու երկրներ, հայտնի դες համար, բոլորս մեզ համար, ասում են չէ, գիտեք ինչ է, Հարավային Կովկասում խաղի կանոնները մենք ենք թելադրելու։ Ես կարծում եմ այդ ճանապարհը խելոք ճանապարհ չի ու չի բխում Հայաստանի շահերից, դա է պատճառը, որ ՀԱՀԿ-ի շրջանակներում մեր աշխատանքը ոչ միայն Մինսկի խմբի կոնտեքստով, մենք պետք է ակտիվացնենք։ Մենք մեծ անվտանգային համակարգի մեջ ենք Հայաստանը։ Ուստեղ այս նյուանսները շատ մեծ դեր են խաղում, երբ որ դու կառուցում ես քո անվտանգությունը։ Մյուսը ես հատուկ ուզում եմ ուշադրություն դարձնել, մեր Չեխիայի դեսպանը ընդհանուր պատկերը մեզ ցույց տվեց ՆԱՏՕ-ի պլանների մասին, պարոն Լեհաստանի դեսպանին մենք խնդրեցինք Լեհաստանի կոնտեքստով, ու եթե դուք նկատել եք, պարոն դեսպանը Լեհաստանի մեզ համար բացեց այն վտանգները, այն մարտահրավերները, որոնք հուզում են կոնկրետ Լեհաստանը։ Ուստեղ ես պետք է ասել մեր դեսպաններին, բարեկամ երկրների դեսպաններին, ես համարում եմ, որ Հայաստանում մի լուրջ խնդրեմ մենք ունենք։ Մենք չենք ֆիքսել գլխավոր մեր խնդիրները, մարտահրավերները։ Տրադիցիոն չլուծված Ղարաբաղի հարց, պարզ է ով է մեր խնդրեմը ստեղ, որ երկիրն է։ Ունենք չլուծված պատմական խնդիրներ, որ երկիրն է, բայց ես համարում եմ, որ շատ լուրջ խնդիրներ հայ ժողովրդի համար գալիս են հյուսիսից։ Այն, որ հասարակությունը adekvat չի արձագանքում դրան, չի տեսնում ստեղ խնդրեմ, այդ գլխավոր մեր խնդիրն է։ Ու ես ելույթներին, մեր դեսպաններին այս տեսանկյունից ուզում եմ, որ մենք նայենք, ոչ թե էմոցիոնալ, ոչ թե չգիտեմ նեղանալով, ինչ որ մեկի վրա, ինչ որ մյուսից գոհ լինելով, այլ երկիրը, որը չի կարող օբյեկտիվ ուսումնասիրել խնդիրները, դատապարտված է լուրջ խնդիրների։ Օրինակ, ինչու Լեհաստանը խոսում է Ուկրաինայի խնդրի։ Նույնիսկ այդտեղ շատ խելոք պետք չի լինել հասկանալով, որ քանի որ հարևան երկիր է։ Եթե այդ հարևան երկիրը պատերազմի մեջ է, ապա կայունանում է, պարզ է դա ազդում է, չէ, այդ երկրի վրա։ Լեհաստանը բավական adekvat է, որտեղից են գալիս իր խնդիրները։ Այ մենք պետք է դրանց սովորենք, դա պարզ է, մենք անկախությունը վերականգնեցինք, պարզ է, որ փոքր փորձ ունենք, այլ խնդիրներ քաղաքական էլիտայի խնդրեմ, էլիտայի որակի խնդրեմ, բայց փորձագիտական դաշտը ու մենք դա պետք է փորձենք հասկանալ ու այն ուժերի հետ, ում հետ մենք լավ ենք, համագործակցում ենք եւ այլ, այնտեղ տանել այդ ինֆորմացիան, այդ վերլուծությունը եւ այլ։ Քանի որ եթե ես ճիշտ չեմ հասկանում, որտեղից է գալիս գլխավոր հարվածը մեր երկրին, ոնց ես կարամ մեր անվտանգությունը, ասենք, ապահովել, հա։ Հիշում եք, որ Հայաստանում պատրաստվել է
Բավական հետաքրքիր ասեմ ձեզ փաստաթուղթ, որը կոչվում էր ռազմավարություն անվտանգության։ Բայց տեսակ մի պատերազմ, այս թղթից ոչ մի բան չմնաց, էլի, եթե այնտեղ հիմա կետերը նայեք, այդ կետերից ասենք 20% մնաց լավագույն դեպքում, այն գիտեք, չէ, որը մենք պատրաստ ենք բոլորի հետ, ասենք, համագործակցել եւ այլ, քանի որ աշխարհը արագ է փոխվում, ու մենք պետք է սովորենք adekvat արձագանքել։ Հիմա հարցեր պարոն դեսպանին։ Արմեն Գրիգորյան։ Ոչինչ, երկու դեսպաններին էլ հիմա դուր քո հարցերը։ Շնորհակալություն, ես նախորդ ելույթից հետո էի ուզում հարցը տալ, բայց քանի որ հիմա նաև Լեհաստանն է առնչվում հարցերից մեկը, այսպես էլ կարելի է, հիմա քանի որ պրեզենտացիան դեսպան Կոպեցկու ներառում էր նոր մարտահրավերներին ադապտացիան, հիմա հիշատակվեց երկարաժամկետ մի մարտահրավեր չինական հնարավոր ներգործությունը ինձ բավական ինֆորմատիվ ասեմ չեխական կազմակերպություններից մեկի հետ European Values միջոցով բավական հետաքրքիր տեղեկություններ եմ ստանում արդեն այդ մասին, բայց նաև կարճաժամկետ հենց հիմա ի հայտ եկած ու արդեն մի մարտահրավեր, որին Լիտվան առնչվում է անմիջապես, բայց նաև պոտենցիալ Լեհաստանը որպես սահմանային պետություն, դա այդ Բելարուսի կողմից ապօրինի միգրացիայի, ասում են, կազմակերպումը նպատակաուղղված։ Ինչ ադապտացիոն մեխանիզմ կարող է կիրառվել այս դեպքում Լիտվայի, Լատվիայի, Լեհաստանի եւ ընդհանուր դաշինքի անվտանգության ապահովման նպատակով։ Ես հասկանում եմ, որ երկու դեսպաններին էլ դու ուղղում ես, քանի որ ով նպատակահարմար կգտնի։ Խնդրեմ։ I think about migration, I think it should be Pavel, my Polish colleague, who should answer this. Of course, the situation is very difficult, but as far as People's Republic of China, you know, this is in fact the importance of the People's Republic of China in many international organizations is really growing, and they try to force to this international organization new system of values. So new understanding of international law, not ignoring human rights and fundamental freedoms, and they very actively seek allies for this, so to say, strategic Chinese aim, and I think it's clear that they can find allies in the non-democratic dictatorship regimes. You can see it in Africa, especially, of course, but not only. So fortunately, my Czech colleague start to present the let's say about the values from the upper shelf. So I add more practical information. So far, the situation about the illegal migrants from Belarus is not a problem for Poland, but could be. Belarusians decided to send some illegal migrants to the Lithuania, and from time to time our border police catching some groups coming from Lithuania through Poland to the other part of Europe. Originally, we tried to keep we tried till the last year the good cooperation with Belarus, but unfortunately it was impossible after the decision of President Lukashenko in some times in the last year. So definitely the practical cooperation
with our partners in the East are more difficult now. I would also say something very private. When I ended my university times and entered to the diplomatic service, Poland was not a member of NATO. I remember very well when I was a schoolboy and a student, NATO was an enemy of the communist Poland. Yeah, so the situation is changing. Next, after in 1994, we signed Poland, prepared like a first post-communist country, prepared this special document, the proposal to be a member in future. Next, that was the quite intensive negotiation for the membership in 1996, 1997. So step by step. Of course, Poland had a better, in this context, better geopolitical situation than Armenia, for example, even better than Georgia or Ukraine. But it's also important to realize the chances. For example, Lithuania, Latvia, and Estonia decide to choose other path. I agree that they have the better geopolitical location, but unfortunately, countries like Ukraine and Moldova also had a better geopolitical location than Armenia. Didn't I would say realize the possibilities. So I mean, it depends. The situation is quite I would say liquid, especially in the Transcaucasian area. So we will see what brings the future. Thank you. Շնորհակալություն, դեսպան Արապապյան, խնդրեմ։ Հարցս երկու դեսպաններին է։ Դուք խոսեցիք մարտահրավերների մասին, վերջին օրերին ինտենսիվացել են բանակցությունները, շփումները Լուկաշենկոյի եւ Պուտինի միջև միութենական պետություն ստեղծելու մասին։ Եվ մենք լավ ենք հասկանում, եթե Պուտինին հաջողվի կոտրել Լուկաշենկոյի դիմադրությունը, հաջորդը մենք ենք, անպայմանորեն Հայաստանի վրա պիտի ճնշում բանացվի մտնելու միութենական երկրի մեջ, որը կարծեք թե նաև նախատեսում է միացյալ բանակ, որ նշանակում է այլ աշխարհաքաղաքական իրավիճակ եւ Չեխիայի եւ Լեհաստանի սահմանին ՆԱՏՕ-ի սահմաններին։ Ինչպիսին է կա որոշակի քննարկումներ, ծրագրեր դրա շուրջ եւ կարող ենք մենք ակնկալել աջակցություն ՆԱՏՕ-ից, խոսքը գնում է քաղաքական աջակցության մասին, դիմակայելու այդ ճնշումներին Ռուսաստանից, որը Հայաստանի վրա կլինի միութենական պետություն ստեղծելու համար։ Շնորհակալություն, Լեհաստանի դեսպանից սկսենք, այս անգամ։ The truth is that we cannot foresee even the nearest future. Currently, that will be a process of forming of the new parliament and new government in Armenia. One of the and we will see who will be the Minister of Foreign Affairs, who will be the Minister of Defense, who will be the chairman and vice chairmen of the parliament. Speaking openly, one of the first signs of the practical, I would say, future Armenian policy, it will be decision of MFA and Ministry of Defense of Armenia whether to send the small unit of Armenian
Armenian soldiers to Belarusia for the Belarusian and other possible other countries military training near the Polish border, yeah, because Minister Tonoyan didn't accept the Russian offer in summer 2019. So we will see what will be the practical decision of Prime Minister Pashinyan and new Minister of Defense. I don't know whether the current minister will be a new minister, but we will see. Because so far that was not such I would say, close contacts. So far the Armenian soldiers never has been sent to Belarusia near the Polish border. So we will see. Please, dear. I think that it is something necessary to add, you know. So, of course, the geopolitical situation is really complicated. Perhaps one thing, when we spoke about possibility of Georgia membership, future membership in the NATO, I think after the recent events, brutal crimes against LGBT society, they are sure not close to the NATO membership. Thank you. Շնորհակալություն, պարոն դեսպան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարցս Լեհաստանի դեսպանին եմ ուղղում, իհարկե կարող է արձագանքել նաև պարոն Կոպեցքին, մենք տեսնում ենք, որ շարունակելով նաև պարոն Պապյանի խոսքը, մենք տեսնում ենք Ռուսաստանի որոշակի ագրեսիվ քաղաքական գործողություններ, այդ թվում նաև հիբրիդային պատերազմի տարերով նախկին խորհրդային միության պետություններում, օրինակ, ակնհայտ է ինձ համար գոնե որպես փորձագետ, որ Վրաստանում այս վերջին իրադարձությունները իբրև այդ ազգայնական ուժերի կողմից իրականացված մի քիչ մոտիկ ես հետ կանգնի ու նորից քո հարցը սկսի։ Հա։ Դու շատ մոտիկ ես, մեծ ռեզոնանս է, էլի։ Սկզբից սկսեմ։ Այո, немножко назад, еще назад, не бойся։ Չէ, նորից մոտիկացա, էլի։ Հա։ Հարցս հետևյալն է, որը ես ուղղում եմ երկու դեսպաններին, նաև շարունակելով պարոն Պապյանի հարցադրումը ինչ-որ առումով, մենք տեսնում ենք, որ հետխորհրդային պետություններում Ռուսաստանը դիմում է ագրեսիվ գործողությունների, որոնք այդ թվում նաև հիբրիդային պատերազմի իրենց մեջ տարեր են պարունակում, վերջին օրերին Վրաստանում տեղի ունեցող իրադարձությունները, իբրև թե ազգայնական ուժերի կողմից նախաձեռնված այդ ազգային հոգևոր արժեքների պաշտպանության քողի ներքո ակնհայտ է ինձ համար գոնե որպես փորձագետ, որ այդտեղ որոշակի ռուսական ազդեցության տարեր կան եւ նաեւ Բելարուսի նկատմամբ այս վերջի ճնշումները, որ տեղի են ունենում Ռուսաստանի կողմից Միութենական պետության ձևավորումը ավարտին հասցնելու համար, ստեղծում է վտանգ, այո, նախկին խորհրդային միության անդամ պետությունների գոնե այն մասի համար, ովքեր ժողովրդավարական արժեքներ են որդեգրել, իրենց սուվերենությունը կորցնելու համար, առումով։ Հիմա ես կուզենայի ձեր տեսակետը լսել առայն, թե արդյոք ՆԱՏՕ-ն գոնե քաղաքական իր լծակները պատրաստ են նպատակաուղղել նույն Վրաստանը, Հայաստանը, Ռուսաստանի նման ագրեսիվ գործողություններից պաշտպանելու ուղղությամբ, ներառյալ օրինակ տեղեկատվական անվտանգության ոլորտում մեծ աջակցություն ցուցաբերելու համար, եւ այս համատեքստում մի այսպիսի հարցադրում եմ ուզում անել, օրինակ դուք ճիշտ եք գտնում, որ Բելարուսը ըստ էության այսօր եվրոպական համայնքի կողմից գտնվում է ուժեղ սանկցիաների տակ,
հասկանալի է, որ Լուկաշենկոյի ռեժիմը բռնապետական է իր բնույթով, սակայն արդյոք այսպես օտարելով լիարժեքորեն Բելարուսը Եվրոպայից մենք նրան այսպես Ռուսաստանի գիրկը չենք լիարժեքորեն այսպես մղում, նրան այլընտրանք չթողնելով։ Հա, շնորհակալություն, միջև ես դեսպաններին խնդրեմ, որ պատասխանեն, ես մի նյուանսի մասին ուզում եմ ասել, Արտաշեսը արձագանքել։ Ասեն Բելարուսում մենք գիտենք, որ լեգիտիմ իշխանություն չի։ Բոլորը գիտեն, որ չեն անցել, այդ բողոքները միլիոնանոց բոլորը գիտեն, այստեղ ուժի զորով պահում է իշխանությունը, կարող ենք հանգիստ խոսել այդ միջազգային հանրությունը կարծիք ասեց, Եվրոմիությունը, այստեղ ես կաշկանդված չեմ, նույնիսկ հարգելով դեսպաններին դա ասել։ Բայց ասենք լեգիտիմ իշխանություն ինչ որ երկրում, օրինակ Հայաստանում, այդ լեգիտիմ իշխանությունը վաղը ինչ որ քայլեր անում է դեպի, ասենք, միութենական պետություն։ Ես չեմ հավատում, բայց եթե անի, ով կարա միջամտել, ժողովուրդը ընտրեց լեգիտիմ են, քայլ անում են։ Ուրեմն ես միջև խոսքը տալը ուզում եմ ասել, որ այստեղ սիմետրիկ իրավիճակ չի Բելարուսի հետ, էլի տարբերություններ կան, էլի, հա։ Խնդրեմ, պարոն դեսպան, Լեհաստանի դեսպանից սկսենք, հետո Չեխիայի դեսպան։ First of all, quite obvious remark. Starting the end of 1991, after the dissolving of USSR, Poland have only one political line. We support the integrity and independence and sovereignty of all 15 countries which has been or re-established or established after dissolving of the USSR. So that's clear than Poland politically support of independence any countries. Of course, also the Belarusian country in the current borders, despite who will be the president or the prime minister of Belarus in future. So definitely, there is no doubt of in Polish government and in Polish parliament that Armenia is a real country with the very long history, with his own unique civilization and culture, with the even with the unique alphabet and unique language. So that's very clear for us that Armenia should stay in future as an independent country, not like one of the Russian gubernia. Thank you. Շնորհակալություն, պարոն դեսպան։ For me, it's very difficult to add something to the very important point about the unique Armenia civilization, language, history. Of course, I fully agree with my friend, Polish ambassador. In this identity is very, of course, very important. Perhaps one thing I can add when you see the events in Ukraine, so when you can observe this Russia aggression in Luhansk and Donetsk, it's not, to my opinion, it's not, they are not trying to, so to say, to add these regions to Russia. The main effort is not to develop successful social and economic development in Ukraine. This is dangerous for Russian dictatorship, because there are many, of course, many contacts, many even, so to say, marriages. So the success of democratic Ukraine is very dangerous for Russian dictatorship. This is the main purpose, not to allow this successful development. If I may add, fortunately we have until now the successful story
I mean, 3 successful stories: Estonia, Latvia, and Lithuania. Շնորհակալություն։ Իմը ինքան հարց չի, ինչքան պարզապես կոմենտամ, Ուշեր Եկմանյան, մարդու իրավունքների էքսպերտ։ Նույն երկդիմի մոտեցումը, որ գոյություն ունի, ասենք ՆԱՏՕ-ում, դա խնդիրներ է առաջացնում վստահության առումով ոչ միայն Հայաստանի հայ հասարակության մեջ, այլ նաև եվրոպական շատ երկրներում ամեն ինչը շատ հստակ երևում է, օրինակ նույն մարդու իրավունքների, օրենքի գերակայության եւ ժողովրդավարության հետ կապված ՆԱՏՕ-ի որպես հիմնարար սկզբունքներ, եթե հայտարարում ենք, ապա մեծ խնդիր կա Թուրքիայի հետ, որովհետեւ Թուրքիան աշխարհում ամենամեծ քանակությամբ կալանավորների մեջ ունի ամենամեծ քանակությամբ ժուրնալիստներ, այսինքն լրագրողներ, մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպություններ, նույն տեսփանը խոսեց ԼԳԲՏ համայնքի նկատմամբ Վրաստանում ճնշումների մասին, դուք գիտեք, քանի enforced disappearance ասած, այսինքն անհետ կորած հետոդիակների մի մասի հայտնաբերված նույն այդ համայնքից կա հենց Թուրքիայում, որի վերաբերյալ եվրոպական դատարանում կան նույնիսկ բազմաթիվ գործեր, այսինքն պարզապես ասել, որ դե գիտեք Թուրքիայում ժողովրդավարության խնդիրը it's complicated եւ այլն, այսինքն դա բարդ է, դա պատասխան չէ, որը կարող է տրվել որևէ հասարակության։ ՆԱՏՕ-ն պետք է իր արժեքների համար կանգնի ու իր արժեքները կարողանա պահպանել ու որոշակի նաև խոսք բարձրացվեց հետաքննության մասին տերորիստների մասնակցության առումով, եթե ՆԱՏՕ-ի անդամ երկրներից մեկի նախագահը, նույն Ֆրանսիայի նախագահը հայտարարում է բացահայտ, որ կան նման տվյալներ, որ ահաբեկիչներ են կռվում Ադրբեջանի կողմից, որոնց բերել է Թուրքիան երկիր, ապա մնացածը պետք է ՆԱՏՕ-ն ինքը իր ներքին այդ հզոր կառույցի միջոցով կարողանա այդ հետաքննությունը վարել եւ պարզել, այսինքն եթե մենք կարողանանք այդ հետաքննությունը վարել, պարզել, բերել, հրամցնել ՆԱՏՕ-ին, այդ ժամանակ տենց չի լինում, այսինքն ներքին հետաքննությունից բացի ՆԱՏՕ-ում ես վստահորեն վերջին 8 տարիները ամենայն դեպս Բրյուսելում ապրելով շատ շփումներ ունենալով նաև հենց ՆԱՏՕ-ի ձեր հանրային դիվանագիտության բաժնի հետ, ես գիտեմ, որ կան համակարգեր, որտեղ ՆԱՏՕ-ին ռեալ ժամանակում գիտի իր ինքնաթիռները որտեղ են բազավորված, որտեղ են, այսինքն են F-16-երը, որոնք տեղափոխվել էին Ադրբեջան, ինչ խնդիրներ էին լուծում, այդ ամեն ինչը ՆԱՏՕ-ում գիտեն։ Այն AWACS համակարգը, որը ասենք Կարսի վրա պատտվում էր ու տեղեկատվություն էր փոխանցում F-16-երին, այդ ամեն ինչը ՆԱՏՕ-ում ռեալ ժամանակում գիտեն։ Այդ ամեն ինչը էլեկտրոնային բազաներում պահվում է։ Մենք բոլորս դա գիտենք եւ շատ մեծ ակնկալիք ունենք, որ որոշակի շարժում տեղի ունենա, որովհետեւ գիտեք, ՆԱՏՕ-ն էլ ճիշտ է, գլխավոր քարտուղարը շարունակապար կրկնում է, որ Թուրքիան կարևոր դաշնակից է, սակայն ՆԱՏՕ-ն հաճախակի հայցում է միջազգային հանրությունից այս կամ այն կոնֆլիկտային գոտում, ասենք խաղաղապահ առաքելություն իրականացնելու գործառույթ եւ նույնը ՄԱԿ-ի, ասենք առումով Եվ նման գործելակերպը նաև կարող է հետագայում նման մանդատներ տալու պահին խնդիրներ առաջացնել։ Այսքանով եւ շատ կոնկրետ ուզում եմ անդրադառնալ ՆԱՏՕ-Հայաստան եւ ՆԱՏՕ-Ադրբեջան համագործակցությանը, դուք տեղյակ եք մարդկության դեմ գործած հանցագործությունների հետ կապված կան բազմաթիվ վիդեոներ եւ ընդամենը առնվազն 2 նման վիդեոներում Ադրբեջանի հատուկ սպեցնազը, հատուկ նշանակության զորամիավորման անդամն է, որը կատարում է գլխատում եւ նրանք շարունակաբար աջակցություն են ստանում ՆԱՏՕ-ից։ Արդյոք նախատեսվում է որոշակի վերանայում նման կարգի, ասենք, համագործակցության, քանի որ եթե առաջիկայում պարզվի, որ ՆԱՏՕ-ն աջակցել է պատերազմական հանցագործություններ գործած զորամիավորման, այդ դեպքում կարող է բավականին տհաճ պատմություն դուրս գալ։ Շնորհակալություն։ You want to react? So, first of all, I think that the most substantial has already, Turkey already said. Perhaps I mentioned, I think, everything as far as
situation with Turkey is concerned, but I can stress one more thing, that both European Union and NATO and bilaterally United States are really make big efforts to make the situation in Turkey as far as human rights and rule of law are concerned is better. I can only add that the possible future cooperation between the NATO countries and Armenia, it will be results of national Armenian decision taken by the new government. So we will see simply. Դավիթ Ամիրյան, բացասրակության հիմնադրամներ, անցած տարի մեր երկրում ստեղծված իրավիճակը բավականին լուրջ բացասական տեսակետից անդրադարձ ունեցավ մեր հասարակության վերաբերմունքի վրա բոլոր այն կառույցների նկատմամբ, որոնք վերջին 20 կամ 30 տարում ներկայանում էին որպես ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ ազատությունների ջատագողը հանդիսացող կառույցներ։ Կլինեին դրանք եվրոպական կառույցները, կլինեին դրանք արևմտյան այլ կառույցները եւ տեղի ունեցավ մի շատ ոչ դրական, բայց կարծում եմ օբյեկտիվ իրականում ուրեմն ասոցացում, որ այդ գաղափարները ասոցացվեցին այդ կառույցների հետ եւ մարդու իրավունքների, ազատությունների, ժողովրդավարության գաղափարները փաստորեն ուղղակիորեն ասոցացվեցին եվրոպական կառույցների, ամերիկյան կառույցների եւ այլ արևմտյան կառույցների հետ եւ քանի որ այդ կառույցները արժանի եւ անհրաժեշտ դիրքորոշումը ցույց չտվեցին պատերազմի ժամանակ վերաբերմունքը այդ արժեքների նկատմամբ շատ լուրջ փոխվեց եւ ամբողջ մեր ընտրարշավի նախընտրական շրջանում պատերազմի ժամանակ, պատերազմից հետո եւ նախընտրական շրջանում շատ լուրջ պատմույթ էր հակադրելը մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունը երկրի անվտանգությանը եւ իրականում երևի թե այդ անվտանգության ցածր մակարդակը պայմանավորված էր հենց ժողովրդավարության ոչ բավարար ծավալով եւ որակով, որ մենք ունեինք մեր երկրում։ Եվ այս պարագայում, երբ որ մենք խոսում ենք այնպիսի կառույցի մասին, որը ՆԱՏՕ-ն է, եւ մեր երկիրը ուներ ժամանակին ծրագիր, որը կոչվում էր համագործակցության հանուն խաղաղության, հա, ՆԱՏՕ-ի հետ ծրագիր էր, այսինքն այդ կառույցն էլ է եղել խաղաղության համար, այդ կառույցը նայում է բանակին եւ զինված ուժերին իրավունքների տեսակետից, թափանցիկության տեսակետից, հաշվետվողականության եւ այլն։ Եվ որևիցե հերքում չի եղել միջազգային մամուլում տպագրված բոլոր այն նյութերի վերաբերյալ, որոնք որ խոսում էին վարձկանների մասնակցության մասին, պատերազմի ժամանակ, թուրքական բանակի գեներալիտետի մասնակցության մասին, որը որ եղել է միտքը եւ պատերազմի կազմակերպման պրոֆեսիոնալ կողմն ապահովել այդ ժամանակ,
Փաստացի մենք հիմա խոսում ենք այդ կառույցի ընդգրկվածության մասին, այս պատերազմում, եւ դա չի հերքվել։ Որովհետեւ դա ինչ որ ընդհանուր կառույց է, բոլոր երկրները անդամակցում են, եւ եթե ինչ որ մի երկիր օգտվում է այդ կառույցի գաղափարական, մտավոր եւ պրոֆեսիոնալ ռեսուրսից, նշանակում է բոլորի ներդրումը այդտեղ կա։ Նու ես քաղաքագետ չեմ, իմ գնահատականները կարող է մի քիչ ավելի պարզունակ լինեն, քան էքսպերտներինը։ Բայց եթե մենք խոսում ենք այդ համագործակցության մասին, ես ուզում եմ իմ գործընկերոջ միտքը շարունակել, որ մեր հասարակությունում ու մեր պետության մեջ վերաբերմունքը կարող է լինի միայն այն դեպքում, երբ որ մենք տեսնենք, որ այդ աշխարհի ամենահզոր ռազմական կառույցը հավատարիմ է մնում իր սկզբունքներին եւ այն ինչ որ հայտարարել է եւ իր անդամ պետություններն էլ են հավատարիմ լինում եւ իրանց անդամ պետություններն էլ են փորձում գոնե ինչ որ մի գործընթաց սկսել, որպեսզի ի վերջո մենք հասկանանք այդ ընդգրկվածությունը ինչքանով է եղել։ Հակառակ դեպքում ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինձ կարող եմ թույլ տալ եւ իրավունք վերապահել մտածել, որ եթե Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ ամբողջ ծավալով մասնակցել է այդ պատերազմին զենքով, գիտնականով, զինվորականով, ստրատեգով, նշանակում է բոլոր անդամ պետությունները իրանց ինչ որ մի փոքր մասնակի ներդրումը դրա մեջ ունեցել են։ Եվ կառուցել հարաբերություններ մեր հասարակության հետ ու ցանկություն ունենալ այդ հարաբերությունները իսկապես արդյունավետ կառուցել, կարծում եմ, որ եթե մենք չունենանք այդ պարզաբանումները կամ գոնե այն ինչ որ իրականում եղել է դրա մասին չիմանանք, շատ դժվար է լինելու։ Խոսքը վերաբերում է նաև մնացած բոլոր այն արևմտյան կառույցներին, որոնք որ այդ գաղափարները միշտ քարոզել են ու երբ որ պետք էր այդ գաղափարների կողքը իրապես կանգնել, պատերազմի ժամանակ չկանգնեցին։ Սա շատ կարևոր հարց է, որը որ պետք է իրականում բավականին լուրջ նորից վերաիմաստավորել մեր հասարակության ու մեր պետության հետ հարաբերություններում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Դավիթ, ես մտածում եմ, որ դեսպանները կարձագանքեն երկու վերջի հարցերը նույնատիպ իրենց մեծ պարունակում էին հարցադրումներ, ես ինչի շնորհակալ եմ, բոլոր հարցերը փայլուն էին, բայց ես ինչի շնորհակալ եմ Մուշեղին ու Դավիթին, քանի որ իրոք մեր հասարակության մեջ այս ձևի քննարկումներ կան, ու ես համարում եմ, որ ավելի ճիշտ է բաց դա ասվի ու հասնի ՆԱՏՕ անդամ պետություններին ու դեսպաններին, ձեր արձագանքը, պարոն դեսպան։ Լեհաստանի դեսպանից սկսենք։ Officially, I can only say that we didn't have the evidence that the Turkish F-16 fighters crossed the Armenian airspace. So far, I didn't receive such information, such data. I can believe that, I'm sure that Turkish soldiers were in Azerbaijan during the war, and with the modern equipment, I think with drones. But fortunately, that's my private opinion, not as ambassador. Fortunately, there was no full engagement of Turkey in the war because it definitely can create the war shorter and also can involve the Russia response against Turkey during the first days of the war, if it will be the full engagement of Ankara. But still, it's only speculation because we didn't have I didn't have the real evidence. Thank you. I am not prepared to add anything
to Turkey. I think that I said already twice, always. But you know, I can only add one thing, that I have read some papers from the Armenian Academy of Sciences that some academicians put forward already in 2016 that Armenian army should receive modern drones. What happens? The corrupted regime steals everything and didn't buy any drones. So this was the situation in Armenia. You should be aware of it. And of course, as my Polish friend mentioned, it's very interesting, the approach of Russia at the beginning of conflict. Thank you. Ես ուղղակի ուզում եմ արձագանքել, հետո կտամ մեր գործընկերները, Կարենը Սարգսյան ուզում է հարց տալ, միջև հարցի անցնելա։ Ես հարգելով Մուշեղին ու Դավիթին ու իրանց հարցադրումը ուղղակի շնորհակալ եմ, որ դուք արեցիք, որ հրապարակային դա հնչի, ես այն ամենայնիվ ուզում եմ ասել, որ գիտեք, կոպիտ եմ, էլի մի քիչ հիմա խոսալու։ Հայաստանը ընտրեց ռազմավարական պարտներ Ռուսաստանին։ Ու այս հարցերը առաջերտին պետք է Ռուսաստանին տալ։ Ես ոնց ստացվեց այդպես, որ էսեր, էներ ու շատ ճիշտ հարցադրումներ են։ Այո, քանի որ ՆԱՏՕ-ն, Եվրոմիությունը մենք կապում ենք նաև արժեքային համակարգի հետ, ընդունում եմ Դավիթի ու Մուշեղի ասածը, մենք նաև ՆԱՏՕ-ի առջև ենք դնում, նաև Եվրոմիության առջև։ Բայց գիտեք, մարդիկ ինչ են լսել այս 30 տարի է։ Լսել են, որ Հայաստանը ուղղակի կոտորում է Իրան, մակում, Եվրո խորհրդում, պարլամենտական վեաժողում, ԵՀԿ-ում, տեսակ ես ինչ տերմին օգտագործի, Հայաստանը կոտորում էր Իրան, պաշտպանելով Ռուսաստանի դիրքորոշումը։ Ու դա ոչ թե մի օր էր, երկու օր էր, գիտեք, կարող են լինել հարցեր, որ մի 5-6 հարց Հայաստանը Ռուսաստանի կողքն է։ Ոչ, բոլոր առանց բացառությամբ հարցերով։ Ու մի քիչ աշխարհին դժվար էր էլի ընկալել այդ փաստը, որ ամեն ինչ փոխվեց, ու հիմա անտեր մնացրեց երկիրը։ Ես չեմ արդարացնում, ոչ Թուրքիային, ոչ Ադրբեջանին, բոլորս գիտեն իրանք ինչ սխալներ են անել, լրջագույն, դա պետք է դատապարտվի եւ այլ։ Բայց ես մյուս կողմից հասկանում եմ, էլի մյուս երկրներին, իրանք ասում են կներեք, էլի Սիրիա ուղարկեցիք զորախումբ։ Ուրեմն այստեղ նյուանսներ կան, բայց գլխավորը այնուամենայնիվ իմ այս մասում ռեմարկներում գիտեք ինչն է գլխավորը։ Շատ կարևոր է, որ պետական ինստիտուտները աշխատեն։ Հիմա Դավիթ Մուշեղը բարձրացրեցին հարցեր, նաև իրանց ջանքերը կան բացահայտելու այն հանցագործությունները ռազմական, որ կատարվել են, ու դու գիտեք, մարդու իրավունքների պաշտպանը ինստիտուտը շատ ակտիվ էր, շատ ու շատ ջրիերես հարցեր բարձրացվեցին, բայց պաշտոնական մակարդակով դա պետք է նաև այդ աշխատանքը տարվեր։ Հստակ կարող եմ ասել, որ այդ աշխատանքը բավարար չէր։ Այն իմաստով, որ մարդիկ իմանան, օրինակ ես շատ ու շատ դեսպանների հետ, դիվանագետների հետ հանդիպում եմ, որոնք ոչ միայն հավատարմագրված են Հայաստանում, նաև այլ երկրների, ու հաճախ այդ հարցերը, որ ես բարձրացնում եմ, ակնհայտ բարեկամ երկրներ, ակնհայտ դրական տրամադրված Հայաստանի նկատմամբ, ոչ հաճախ իրանք զարմանում են։ Ես ասել դու գիտեք, որ ասենք արգելված զենքի տեսակները օգտագործվել են եւ այլ, ու այդ ասենք միամիտ մարդիկ չեն, էլի, այդպես այն չի, էլի, որ ասենք, այդ փորձառու դիվանագետներ, գրագետ, մարդիկ, ովքեր ոչ մի բան չեն վախում։ Ասենք մեկ էլ պետք է ուղարկենք այդ մեսիջները։ Մեզ մոտ գիտեք մի բան կա, եթե չեմ սխալվում, Առապապյանն էլ դրա մասին ասել է, որ մի անգամ չէ որ։ Մենք շատ բաներ համարում ենք, որ само по себе ռուսերեն շատ լավ ձևակերպում կան։ Как автоматически, էլի։ Բոլորը պետք է իմանան, որ ասենք Արցախի հարցում մենք ենք ճշմարիտ
Բոլորը պետք է իմանան, որ Շուշին դա Արցախի կազմում է։ Դուք գիտեք, որ շատերը չգիտեն, որ շատերը այսօր հանդիպեք տարբեր միջազգային կառույցների ներկայացուցիչ, շատերը գիտեն, թե Շուշին դա Ղարաբաղի շուրջ տարածքների մեջ է մտել։ Ապրեք, բայց Շուշին պարզ է, Ղարաբաղի մասն է, չէ՞։ Ուրեմն միտքս ինչու՞մ է, հարցադրման հետ համաձայն եմ, մենք սպասելիքներ ունենք հենց ժողովրդավարական համակարգերից, որ աջակցեն, ես միանշանակ համաձայն եմ, բայց մենք էլ պետք է աշխատենք, պետք է բերենք մարդկանց ինֆորմացիան տակ։ Ու գիտեք ոնց, ոչ թե մեր մակարդակով, փորձագետների, ասենք հասարակական գործունեության, հենց դիվանագիտական մակարդակով։ Ես ուղղակի Արապապյանին հղում ինչու արեցի, քանի որ իր ելույթները ուշադիր եմ լսում, ու շատ բաներ համահունչ են։ Ասենք չհասկացա, ընտրեցինք Ռուսաստանը որպես գլխավոր ռազմավարական պարտներ, մունաթով գալիս ենք ՆԱՏՕ-ի նկատմամբ։ Չէ, հա, ուղղակի ես իրոք շնորհակալ եմ, որ այդ հարցերը հնչեցին, ես համարում եմ դա շատ կարևոր է, եթե մենք անկեղծ ենք խոսում, ուզում ենք, որ մեր դեսպանները իմանան հասարակությունում ինչ տրամադրություններ են, բայց այդ նյուանսները կան, օրինակ պատերազմի ժամանակ Կանադան, հիշում եք, որոշում ընդունեց եւ մի քիչ ավելի ուշ Մեծ Բրիտանիան որոշում ընդունեցին, որ մասնիկներ բայրակթարի համար չմատակարարել Թուրքիային։ Դա դեմարշ էր, դա նաև սանկցիոն ինչ-որ տարեր էր պարունակում։ Ուրեմն առանձին երկրներ ՆԱՏՕ-ի արձագանքեցին։ Բայց ՆԱՏՕ-ն էլ, չէ, իր պարտներությունը ունի, իր պարտականությունները ունի, նյուանսներ կան, չէ։ Միտքս ինչու՞մ է։ Ես ուզում եմ ասել, որ ստեղ մենք պետք է նաև աշխատենք։ Խնդրեմ ձեր արձագանքը Կարճ, 30 վայրկյանի արձագանք ընդամենը, եկեք Հայաստանը տնենք դուրս էս ամբողջից, հա։ Մենք ունենք դաշնակից, որը մեզ դավաճանեց ու մենք սա ամբողջ հասարակությունն էլ այսօր նույն Ռուսաստանի նկատմամբ ունի իր վերաբերմունքի որոշակի փոփոխություն, շատերի մոտ շատ ավելի փոփոխված։ Բայց խնդիրը նրանում է, որ եթե նույնիսկ Հայաստանը հանենք դուրս տնենք, միևնույն է, ՆԱՏՕ-ն Թուրքիա այդ խնդիրը արանքից դուրս չի գալու։ Վաղը կլինի մեկ այլ երկրի հետ, այն մյուս երկրի հետ, ու ՆԱՏՕ-ն adekvat չի արձագանքում իրան։ Խնդիրը դրանում է։ Ես չեմ ասում, որ իհարկե մենք գնացել ենք, մտել ենք ՕԴԿՊ, պահանջում ենք մեկ ուրիշ, դրանում չի հարցը, բայց սա այլ քննարկման թեմա է, Այո, բայց ես հասկացա ձեր հարցադրումը։ Հիմա մենք այնուամենայնիվ հիմա կավարտենք աշխատանքը շատ էֆեկտիվ էր, նույնիսկ այդ կամ հետագարկիր էր, որ մեր ժամը անցանք, ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Չեխիայի դեսպանին պարոն Կոպեցկուն եւ Լեհաստանի դեսպանին պարոն Չեպլակին, որ մեզ հետ էին, անկեղծ պատասխանում էին, պարզ է իրանք դիվանագետներ են, իրանք սահմանափակված են իրանց մանդատով, բայց շատ հետաքրքիր պատասխաններ ստանանք ու ձեր մասնակցության համար շնորհակալություն ու փայլուն հարցերի համար շնորհակալություն։